захну, захлусь у хом, гаряче тінь. Ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի 145-ամյակի կապակցությամբ Վանաձորի Ազատ Խալխաթյանի անվան թիվ 18 դպրոցի բարձր դասարանի աշակերտները բեմադրեցին մեծանուն գրողի անուշ պոեմը։ Մեն ու մեր թերոյի շտան, այն կթափեմ ես գենի նման, սարերը կընկնեմ կող չեմ անգյունար, այս սև աչքերով, այս ով աչքերով, ում քերդ գամար, աղջիկ քեզ ապար։ Երգում է սարոն, ու չի կարենում աղջիկ ահանգիստ Միջոցառման կազմակերպիչ Տաթևիկ Մարաբյանը, լինելով հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի և միաժամանակ մանկավարժական գիտությունների թեկնածու, պատահական չէր ընտրել այս պոեմը։ Թումանյանը սերվում էր Մամիկոնյանների կանտրից, աստված շղայր էր գտնվել նրա նկատմամբ, հաղթանդամ մարմնի մեջ դնելով երբեք չկշտացող անհավուրք ոգի։ Ավելի Իսահակյանն էր այդ բարձիկին, որ լորին պիտի ծներ Թումանյան, կամի ճշմարտություն, աստված, աստված դրական է, բայց ոչ բավարար, կամ եկ այդ ճշմարտություն, այդ ինչպես է, որ լորին մինչ Թումանյանը և նրանից հետո այլ Թումանյաններ չծնեց, նա զուգական էր իր դարի մեջ, իր խոհի մեջ, իր ապրումների ու ցավի մեջ, կարծես ամբողջ ազելիքը թևածում է ու ամփոփվում մի քարյակում, հեյ ճամփաներ, ճամփաներ, ո՞ւր գնացին ճամփաներ, ովքեր անցան ձեզանով, ո՞ւր գնացին ճամփաներ, ճանապարհն ու ճամփորդը դառնում են Թումանյանի ստեղծագործության ողջ թեման, և կարծես այդ ճանապարհը կյանքի իմաստավորման միջոցն է, իսկ ճամփորդը, կարծես թե այդ միջոցին մարդկային կողմնորոշվում տվող օբյեկտիվ կողմն է, և եթե այդ ճանապարհով ճամփորդ չլինի անցնող, ճանապարհով իր իմաստով այլևս ճանապարհ չլինի, և Թումանյանի ողջ ստեղծագործությունը ճանապարհ է կյանքից մինչև մահ, և նրա ստեղծագործությունը այդ ճանապարհի ուրվագծով մեկը մյուսի հետևից անց է կենում, բայց գործն է անմա, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, ելնեք նրան, որ իր գործով կապի անվերջ անդադար։ Թումանյանի անուշը սիրո հուշարձան է անզուգական հուշարձանների կողքին։ Երեխաները մեծ խանդավառությամբ էին պատրաստվել, համոզված էին հանդիսատեսին անկասկած դուր կգա իրենց աշխատանքը։ Yeah.
Մեծ են լորեցու 145-ամյակի առիթով դպրոցում հայտարարված է թումանյանական տարի, և դեռ ուսումնական տարվա սկզբից Տաթևիկ Մարաբյանը տարբեր միջոցառումներ է նախաձեռնել, բաց դասեր, որոնց միջոցով երեխաները ծանոթացել են թումանյանի կյանքին ու գործունեությանը։ Բայց սա դեռ ամենը չէ, ուսուցչուհին թումանյանն անմահ է գողտրիկ մի անկյուն է ստեղծել, որի միջոցով աշակերտներն էլ ավելի մոտիկ են կանգնել բանաստեղծի թողած ժառանգությանը։ Թումանյանական շունչն ու ոգին էր տիրում այստեղ։ Դեկորացիան մի պահմտովի տեղափոխում էր բանաստեղծի ապրած ժամանակաշրջանը, նրա հայրենի եզերքը, ներկայացումը, որն ուղեկցվեց ասմունքով, երգով, երաժշտությամբ և նոր հետաքրքիր լուծումներով, իսկապես հիացմունք պատճառեց ներկաներին։ Բեմադրությունը հաջողված էր, դրա վառ վկայումն էր հանդիսատեսի հուզմունքն ու ծափողջյունները։ Աշակերտներն ասում են, որ ճիշտ է, Թումանյանն այսօր չկա, բայց նա հոգով միշտ իրենց հետ է, իր պոեմներով, հեքիաթներով ու բանաստեղծություններով։ Դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհին չկարողացավ անտարբեր մնալ, նկատեց, որ իր գործընկերն իսկապես մեծածավալ հայապահպան աշխատանք է տարել։ Այսօր ավելի քան անհրաժեշտ է մեր երեխաներին դասիարակել հայեցի ոգով, քանզի այս փողի ուժի ազդեցության տակ մարդկային առաքինությունները, բարոյական արժեքները, մարդասիրությունը, կարեկցանքը, գտասրտությունը հետ են նահանջում։ Այս գեղեցիկ միջոցառումը մեր նոր սերնդին ու բոլորիս ավելի մոտեցրեց, ավելի հայայցի դարձրեց, մոտեցրեց մեր հայկական ակունքներին, մեր սովորույթներին, լորվայի չկտաղ բնությունը, այս գեղեցիկ պատկերները, այս չիքնաղ կոլորիտը, մեր ժողովրդի ավանդույթները, մեր ժողովրդի տխրությունը, մեր ժողովրդի ուրախությունը, մեր ժողովրդի կենցաղը, ամեն ինչ մոտեցրին հային ու հայեցուն։ Այսօր շատ պետք է այս միջոցառումը, որպեսզի մենք վսեմը, բարին, գեղեցիկը դասիրակենք մեր սերունդների մեջ։ Շատ շնորհակալություն, ընկեր Մարաբյան։ Խնդիրը վերլուծելու չի, ոչինչ չունեմ ես վերլուծելու և ասելու, ընդամենը ապրեք, շատ ապրեք, էլ ու էլի շատ ապրեք երեխեք ջան, շատ գեղեցիկ միջոցառում, սա երևի թե տարեգրության մեջ է մտնելու մեր դպրոցի, եզակի միջոցառում էր սա, եզակի, ապրի ձեր ուսուցչուհին, ապրեն ձեզ օգնողները, մնացած բոլոր ուսուցիչները, ձեր դասղեկը, ձեր ծնողները, ովքեր մի փոքր միջամտել են այս աշխատանքը կազմակերպելու համար։ Ես առիթը բաց չեմ թողնելու, անպայման պիտի ձեր դասարանին հրավիրեմ, երեխեք ջան, անպայման։ Դա կլինի էքսկուրսիայի տեսքով, դա կլինի տնօրենի կողմից շնորհակալագրով, անմասն չի մնալու, դու քրտնաջան աշխատանք եք կատարում։ Ես ու Տիկին Անթարանյանը իրար հետ նստած, անընդհատ խոսում էինք, դուք ձեր դերի մեջ էիք մտել, ապրեք երեխեք ջան, ցանկանում եմ մեր երկրին խաղաղություն լինի, որպեսզի դուք կարողանաք այսպիսի գեղեցիկ միջոցառումների մասնակցել և ցուցադրեք մեր և ձեր ծնողների համար։ Մենք մեծ բավականություն ստացանք, թող բոլորը իլուր աշխարհի, բոլորը իմանան, որ Վանաձորի Ազատ Խլղաթյանի անվան հիվ 18 դպրոցում ինչպիսի միջոցառումներ են այս բեմից մատուցվում։ Գեղեցիկ բեմադրության համար Վանաձորի Ստեփան Զորյանի տուն-թանգարանի տնօրեն բանաստեղծուհի Լենա Անթարանյանը, որ ներկա էր միջոցառմանը, իր հիացմունքն արտահայտեց ու հրավիրեց մի հիշարժան միջոցառում էլ Զորյանի տուն-թանգարանում անցկացնել։ Ես իմ այս գիրքը ուզում եմ նվիրել իմ Տաթևիկին, որպեսզի այն ինչ որ դու այս տարիների ընթացքում ճանաչել եմ, 15 տարի շարունակ բեմից չի իջել, այն սկանից ու այս բոլոր բաները տեղափոխվեց բեմ, հա, այս ներկայացումը, որ դու այսպես հոժարական, սրտացավորեն, անմահ Թումանյան ես ներկայացնում, այլևս մենք ասելիք չունենք, ապրես դու։ Ես խոնարհվում եմ և ուզում եմ իմ բանաստեղծությունը Թումանյանին նվիրված կարդալ։ Դու քո աշխարհի մեջ, աշխարհների աշխարհ, դու դեռ չէիր ծնվել, նրանք մեռան, ափսոս, հազար ափսոս, քեզ չտեսան, քեզ չիմացան,
քեզնից հետո ծնվածները ինչ որ բանով հարստացան։ Շնորհակալ եմ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միք հեռուստաընկերություն։